Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը դրական է գնահատում Փարիզյան հանդիպումը։ Այս մասին այսօր հայտարարել է արտաքին գործերի նախարարության հատուկ ներկայացուցիչ Ալեքսանդր Լուկաշևիչը։ Խոսքը գնում է հունիսի 18-ին Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարներ Էդվարդ Նալբանդյանի եւ Էլմար Մահմեդյարովի միջև կայացած հանդիպման մասին։ Հանդիպմանը մասնակցել են նաեւ ԵՀԿ Միսկի խմբի համանախագահներ Բերնարդ Ֆասիեն, Ռոբերտ Բրատկեն եւ Իգոր Պոպովը, ինչպես նաեւ ԵՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպերշիկը։ Լուկաշևիչի խոսքով Փարիզյան հանդիպումը նախապես ծրագրված էր, իսկ հանդիպման ընթացքում նախարարները կարծիք են փոխանակել Ղարաբաղյան խնդրի լուծման վերջին ժամանակներում շփման գծում միջադեպերի հարցերի շուրջ։ Լուկաշևիչը հայտնել է նաև, որ Միսկի խմբի համանախագահները պատրաստվում են հուլիսին այցելել տարածաշրջան։ Անդրադառնալով Մեքսիկայում անցկացված մեծ 20-յակի գագաթնաժողովի շրջանակներում Ռուսաստանի, ԱՄՆ-ի և Ֆրանսիայի նախագահների Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ համատեղ հայտարարությանը Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության ներկայացուցիչը նշել է, որ արված հայտարարությունը ցույց է տալիս, որ Ղարաբաղյան խնդրի շուտապույտ կարգավորումը բխում է համանախագահ 3 երկրների շահերից։ Հիշեցնենք, որ Ռուսաստանի, ԱՄՆ-ի և Ֆրանսիայի նախագահները Հայաստանի ու Ադրբեջանի նախագահներին կոչ էին արել արագացնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծման ուղղված հիմնական սկզբունքների շուրջ համաձայնության ձեռքբերումը։ Նրանք նաև հորդորել են երկու երկրների իշխանություններին զերծ մնալ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցում ուժի կիրառումից և հավատարիմ մնալ 1994 թվականին հաստատված հրադադարի համաձայնագրին։